Royal Yerevan ռեստորանային համալիր։ Գեղեցիկ եւ շքեղ ինտերիեր, անզուգական խոհանոց, գերժամանակակից լուսային եւ ձայնային էֆեկտներով հագեցած բարձրաճաշակ սրահներ, որտեղ ձեր ծննդյան եւ կնունքի նշանադրության եւ հարսանյաց հանդեսները, ինչպես նաեւ այլ միջոցառումներն ու հանդիսությունները կուղեկցվեն բարձրակարգ սպասարկմամբ։ Նրբաճաշակ ոճով ձևավորված բացօթյա ամառային տաղավարում յուրահատուկ եւ հաճելի հիշողությունների կվերածվեն ձեր ձախսի եւ այլ հանդիսությունների արարողությունները։ Royal Yerevan ռեստորանային համալիր։ Բարև երկիր, մենք վերադարձանք եւ հիշեցնեմ, որ այսօրվա մեր հյուրն է Խոնար Հակոբյան, հոգեբան։ Բարև ձեզ, Խոնար։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Չեք լարվում հաստատ։ Հիմա արդեն ոչ։ Ոնց հիմա արդեն ոչ։ Ընդհանրապես հենց մտնում են նոր են լարվում։ Տեսեք, այսպեսի մի գաղտնիք կա, ասում են, եթե դու լարվում ես, պետք է նախորդ գնաս եւ ուսումնասիրես տեղանքը։ Եվ լարվածությունը անցնում է, այսինքն սկզբում, երբ որ ես եկա, դե բնական է, մենք մարդ ենք եւ կար այդ լարվածությունը, բայց այստեղ արդեն մի քիչ մնալով, շփվելով ձեր հիանալի անձնակազմի հետ, լարվածությունը իհարկե անհրաժեշտ է։ Երևի թե նույն կերպ պետք է վարվեն ապագա հարցները, նրանք տեսնեն, որտեղ է լինելու, շփվեն, որ հանկարծ գան թեթև տանեն։ Մենք այսօր խոսելու ենք ելույթների վախից, բեմի վախից, հանրության առջև խոսելու վախից։ Սրանք այն վախերն են, որոնք որ մարդկանց թոփ երյակի մեջ մտնում են։ Մարդկա առաջինն է իր մոտ, մարդկա երկրորդը, մարդկա երրորդը, բայց բոլոր մարդիկ ունեն վախ հանրության առջև խոսելու կամ առհասարակ։ Պատկերացեք, քայլում եք փողոցով, մեկ էլ ինչ-որ մեկը մոտենում է։ Բարձրացրեք, ինչ-որ բան եք ասում, մին ու կարեք մեզ։ Արես կողմ։ Այո։ Ինչից է դա այդպես։ Ինչու է մարդը վախենում։ Շատ լավ հարցեր։ Եկեք հասկանանք, թե որտեղից է դա գալիս, հա։ Երևի նա հիշենք, հա, այսինքն մենք չենք կարող հիշել, նախամարդիկ, հա, նրանց համար ի՞նչն էր կարևոր, նրանք ապրում էին խմբերով։ Միայնակ մարդը, միայնակ չէր կարող գոյատևել, այսինքն նրանց համար կարևոր էր խումբը, որպեսզի նրանք գոյատևեն, հա, որսանեն կամ կրակը պահեն։ Այսինքն եթե մարդը մնար միայնակ, նա կմահանար։ Հետևաբար, եթե մեկը մարդկանց համար վախենալու էր լինել մերժված, նրանց համար կարևոր էր այդ խումբը։ Այսինքն այդ ենթագիտակցությունը եւ գենետիկան մենք դեռ ունենք։ Այո։ Այ դուք շատ ճիշտ նշեցիք։ Նախամարդուց եկած, չնայած ինձ որ նայում ես, նախամարդուն միանգամից պատկերացնում ես, բայց այսինքն մենք գենետիկորեն, այո, դուք ճիշտ եք, մենք ժառանգել ենք դա եւ տեսեք, վախը, ելույթների վախը հավասարազոր է մահվան վախին։ Ինչու՞։ Որո՞նք աստված։ Շատ, հա, պատրաստ ենք ամեն օր մեռնելու, հավասար վախենում ենք այստեղ։ Մահվան եզրին ենք ամեն օր։ Ինչու կրկին իդ վերադառնանք, քանի որ նախամարդը, եթե խումբը նրան չընդուներ կամ նա միայնակ մնար, նա կմահանար, ճիշտ է։ Այսինքն միայնակ մնալով նա չի կարող։ Եթե պետք դրանից լավ, հետո պիտի հոգեբանները իմանան այդ դա ստրես է, հետո դա ինչ որ անքնության տարբերակ է, ինչ որ հիվանդություններ են, վերջում իհարկե գալիս է միջև ստամոքսի խոց եւ դրանից մահանում են մարդը, որտեղ հոգեբանական ապրումներից առաջանում է նաեւ ստամոքսի խոցը։ Մերժված լինելու, քննադատված լինելու վախ ապրեք։ Շատ ճիշտ է, մերժված լինելու վախ, քննադատված լինելու վախ, ներկայումս եւս շատ արդյունավետ կան է, հա, այդ քննադատված լինելու վախը, որովհետև տեսեք, մենք շատ խոցելի ենք, նամանավան հայտնի մարդիկ, հիմա Facebook-յան էջերում, Instagram-ում, իրենք շատ խոցելի են, անգամ մի նկարը կարող է արժանանալ զանազան քննադատությունների։ Կրկին, այսինքն մենք վախենում ենք լինել մերժված, մենք շատ վախենում ենք դրանից, ինչու, որովհետև ենթագիտակցորեն դա հավասարազոր է մահվան վախին, մենք վախենում ենք, դրա համար կոչվում է նաև ֆոբիա, հա, այսինքն ի՞նչն է վախի եւ ֆոբիայի տարբերությունը, եկեք հասկանանք։ Ֆոբիան դա իռացիոնալ վախն է, այսինքն եթե ես հիմա վախենում եմ, ունեմ ֆոբիա հանրության առջև ելույթ ունենալու, բայց իմ կյանքին վտանգ չի սպառնում, ճիշտ է, հիմա եթե ես վախենամ դուրս գալ հանրության առջև, սա ֆոբիան է, այսինքն իռացիոնալ վախն է, իմ կյանքին ոչ մի վտանգ չի սպառնում, իսկ վախը, որ իրոք կա ռեալ վտանգ, կրկնակ է բռնկվել, չգիտեմ, աստված միառացի ավտո վթար է եւ այլն։ Լավ, եկեք գնանք դեպի այդ բեմի վախ կոչվածը։ Թատերական ինստիտուտում, ճիշտ է, չունեմ թատերական ինստիտուտի կրթություն, բայց մի քիչ ավելի ուրիշ կրթություն ունեմ դեպի, ես նույնիսկ գիտեմ նեյրոլինգվիստիկան ինչ է, մի քիչ այդ թաքուն բաներ գիտեմ, էլի իհարկե։ Այդտեղ սովորեցնում են բեմական վարպետություն, այսինքն ինչպես թաքցնել սեփական վախերը եւ ինչպես
Արտա Գեղամյան դառնա, չգիտեմ, օրինակ Ռասկոլնիկովը։ Այսինքն մենք տեսնում ենք մարդուն եւ չենք տեսնում մարդուն։ Սա ինչ է, երկվածություն է, սա ինչ որ հնարք է, որ խափում են, թե սա հենց մարդու ինքնախափեությունն է եւ նա այնքանով լավ է խափում, որ դիմացինը հավատում է նրան։ Կրկին շատ լավ հետաքրքիր հարցեր։ Ուրեմն այսպիսի մի տեխնիկա կա, հա, օգտագործում են կոգնիտիվ վարքաբանական թերապիայում, կոչվում է ասես եթե։ Ինչ ենք անում այդ ժամանակ։ Այդ ձեր ասես եթե, տեսեք, մենք վերցնում ենք մեզ համար հեղինակավոր մի անձի։ Այսինքն ով է մեզ համար հեղինակավոր անձ։ Ով է ավելի ինքնավստահ մեզ համար, դա կլինի մեր մայրը, հայրը կամ որևէ ինչ որ ֆիլմի հերոս, եւ մենք ցանկալի է ոչ հայկական ֆիլմի հերոս լինի։ Օրինակ, տեսակ ես վերեմ, ես կարող եմ ելնել, որ իմ համար այդպիսի իդեալ հանդիսանում էր Նազենի Հովանիսյանը իր խոսքով, թե գեղեցիկ է, թե շատ լավ խոսում է, այսինքն, տեսակ, եթե դու վերցնում ես այդպիսի մի կերպար, դու փորձում ես նրան ոչ թե նմանվել, այլ դու փակում ես աչքերդ եւ ասում ես. «Արի պատկերացնեմ ես, ասենք, իմ սիրած հերոսն եմ, այ ինչպես ինքը կվարվեր տվյալ իրավիճակում»։ Դա մենք օգտագործում ենք հոգեբանական պաշտպանական մեխանիզմներից մեկը, որը կոչվում է իդենտիֆիկացիա, այսինքն նմանակում։ Բայց տեսեք, եթե մենք սկսենք դա շատ օգտագործել, այսինքն անընդհատ օգտագործել, դա պաթոլոգիկ, այո, որովհետև տեսեք, կան հոգեկան հիվանդներ, որոնց թվում է, ասենք, իրենք ինքը Նապոլեոն Բոնապարտն է։ Այսինքն արդեն այո, դա արդեն հոգեկան հիվանդություն է, երբ նրանք կարծում են, որ օրինակ ես Նապոլեոն Բոնապարտն եմ եւ այլն։ Դա պաթոլոգիկ է արդեն։ Իսկ նորմալ, եթե դու գիտակցում ես, որ ես ժամանակավորապես օգտագործում եմ այս մեխանիզմը, որը հիմա ինձ պետք է, դա շատ կարող է օգնել։ Ցանկացած հոգեբանական պաշտպանական մեխանիզմ, եթե դու իրեն օգտագործում ես շատ երկար, ինքը կարող է պաթոլոգիկ լինել, բայց մենք չենք գիտակցում, երբ որ մենք օգտագործում ենք հոգեբանական պաշտպանական մեխանիզմները, դրանք գիտակցված չեն, այսինքն մենք դրանք ենթագիտակցորեն ենք օգտագործում։ Տեսեք, դրանք մենք օգտագործում ենք, որպեսզի մեղմացնենք մեր տագնապը, ինչ որ բան, եթե մեզ համար ցավալի է, դա ավելի մեղմացնում է։ Շատ կենցաղային հարց եմ ուզում տալ։ Պատկերացրեք իրավիճակ, երբ գնացել են խնամախոս։ Եվ այդտեղ պարտադիր մեկը պետք է վեր կանա, ինչ որ բան ասի, ինչ որ բան խոսի, եւ այստեղ մենք գալիս բախվում ենք հանրության առջեւ խոսելու վախին։ Ինչպես պետք է նա ներկայանա, որ հանկարծ բարեկամների մոտ եւ խնամների մոտ խայտառակ չլինի, չէ՞, որ առաջին անգամ եկել է, ներկայանում են, թե Արտուր ջան ծանոթացի, ու ցենց գնում է։ Ոնց պետք է անի, որտեղից պետք է սկսի եւ ուր գնա։ Նախ էլի կրկին եկեք հասկանանք, որ մարդիկ տարբեր են։ Այս միտքն եմ ես կրկին տալիս մարդկանց փորձելով օգնել։ Եկեք այսպեսի մի բան հասկանանք, որ մենք չենք կարող լինել կատարյալ բոլորի համար։ Օրինակ, խնդրում եմ, ասացեք ձեր ամենասիրելի դերասանին կամ երգչին, կամ ով ձեզ համար հեղինակություն է եւ դուք կարծում եք, որ նա իդեալական է։ Will Smith։ Will Smith։ Հիմա դու կարծում ես, արդյոք բոլորն են հավանություն տալիս Will Smith-ին։ Իհարկե։ Օրինակ, ես Will Smith-ին հավանություն տալիս եմ։ Դե իհարկե ոչ, ոչ բոլորը։ Հատկապես այն բանից հետո, երբ նա Ջինին կերպարավորեց, դրանից հետո բոլորը սկսեցին քննադատել։ Ոչ բոլորն են այնպես, որ սիրելի լինի Թարությունն, այո։ Ահա, եկեք վերադառնանք կրկին շարունակեմ, այսինքն մենք սա պետք է հասկանանք, որ ինչքան էլ ես լինեմ կատարյալ, ինչքան էլ ես կատարյալ խոսեմ, կատարյալ ելույթ ունենամ, լինեմ իդեալական, միևնույնն է, լինելու են մարդիկ, ում համար ես չեմ լինելու իդեալական։ Չէ՞ որ խնամիներ են նրանք, կամքի մարդին։ Չէ՞ որ ինչ-որ հետո բարեկամություն պիտի լինի նրանց մեջ, անընդհատ դնելու չաղուններ։ Դա սուբյեկտիվ բան է, դու ասում ես։ Հա, ես շրջանակ։ Ես Սմիթը ավելի լավ կխոսեր տարբերակով, չէ՞։ Կապույտից հաստատ ավելի։ Չէ, բայց գանք դեպի այդ ինքնավստահությունը, որտեղից նա պետք է ձեռք բերի այդ ինքնավստահությունը, որպեսզի կարողանա նախ առաջինը ինքը իրեն համոզի, որ ինքը չէ, ինչ որ, ասում եմ, չգիտեմ ինչ ասեց, բայց վստահ ասեց։ Կա, չէ՞, տենց հայկական արտահայտություն կա։ Ճանաչ թե քեզ այդ արտահայտությունը։ Այսօր դակարծում եմ։ Ինչ ասել է վստահ ասել։ Այստեղ ինչ որ կա քայլ, մոտիվացիա, որ նա դրանով խափում է իրեն կամ խափում է դիմացին։ Տվյալ կոնկրետ ձեր իրավիճակը, երևի ավելի լավ է գնան իրենք թամադաների հետ խոսեն, հա, ինչպես անցկացնեն։ Թամադաներին, ես օրինակ դուն չեմ գնում։ Բայց ես կարող եմ ձեզ բացատրել դա մետաֆորիկ պատմություններով, ասենք այլաբանությունները շատ լավ օգնում են։ Ես ոնց եմ սիրում հոգեբաների հետ զրուցելը, միտեղից խոսում ենք, լրիվ ուրիշ տեղից դուրս են գալիս, այո։
Դե այդպես է, պետք է փորձենք բացատրել, որովհետև դուք այնպես իրավիճակ եք բերում, որ ես չեմ կարող տոնել։ Շատ կենցաղային իրավիճակ, որ բոլորը կոմպլեքսավորում են, որովհետև բախվել եմ այդ խնդրին ու կրակն եմ ընկել։ Որտեվ անընդհատ ասում են դու խոսի, դու խոսի, ես խոսեմ, դու խոսի, դու խոսի։ Եվ մետաֆորիկ։ Լավ, եկեք ինքնագնահատականի հետ կապված այդ մետաֆորիկ պատմությունը ես ես կարող եմ ներկայացնել։ Ուրեմն տղան եւ հայրը իրենց ավանակի հետ զբոսնում են քաղաքով եւ հայրը նստած է լինում ավանակի վրա, իսկ տղան բռնած տանում է ավանակը եւ անցնում են մի տան մոտով, այստեղ մարդիկ ասում են, տեսնում ես շատ ապրեք։ Այսքի։ Ոնց։ Ոնց, չի էլ ամաչում, ինքը նստել է եւ փոքրիկ տղան ավանակի հետ քայլում է, հա, փողոցով։ Եվ հայրը լսելով իջնում է ավանակից եւ տղան է նստում ավանակին, քայլում են եւ հասնում են ուրիշ տան, այստեղ մարդիկ նստած նայում են, սկսում են կրկին քննադատել, ասում են, չի էլ ամաչում, երիտասարդ տղա է նստած է ավանակին, իսկ հայրը ոտքով է քայլում։ Կրկին անցնում են եւ այստեղ հայրը ասում է՝ «Դե լավ, արի երկուսով նստենք ավանակին, որ ոչ մեկ մեզ չքննադատի»։ Երկուսով նստում են եւ կրկին անցնում են մի տան մոտով, մարդիկ ասում են՝ «Ինչ մեղք է այս ավանակը, ինչպես են տանջում նրան, չեն էլ ամաչում»։ Եվ մարդիկ որոշում են իջնեն, ասում են՝ «Դե լավ, այսպես կտանենք»։ Եվ այդպես անցնելով մի տան մոտով կրկին ասում են՝ «Տեսնես ինչի են այս ավանակը գնել, եթե չեն օգտագործելու»։ Ամեն դեպքում մեկը հայտնելի, որ կքննադատի։ Այո, եւ այստեղ հիշում ենք հին հայկական խոսքը, երբ որ մարդ սեփական խելքը չունի, ուրիշինը գլխին դագնակ է դառնում։ Սիրելի խոնարհ, այս պահին գնանք գովազդի, որից հետո վերադառնանք եւ հասկանանք, արդյոք այս վախերը բուժվում են, այս վախերը հաղթահարվում են, թե ամեն դեպքում ինչ որ նստվածք տալիս է եւ կարմարտիկ, որ ընդհանրապես չի անցնում այս վախերը։ Մնացեք մեզ հետ, սա բարև երկիրն է։ Սանք եւ Խոնար Հակոբյանի հետ հոգեբանական շատ հետաքրքիր զրույց ենք վարում, խոսում ենք վախերի մասին, եւ Խոնար, ինչ արմատներ ունի վախը մարդու կյանքում, այսինքն որտեղից կարող է սկիզբ առնել։ Նախ ասեմ, որ վախը բնազդային է, այսինքն ինքը մեր բնազդներից է եւ պաշտպանում է մեզ, այսինքն վախից վախենալ պետք չէ, այն պաշտպանում է մեզ։ Լավ է ասում, վախից վախենալ պետք չէ։ Ընտելացնել է պարզապես պետք, որ ժամանակ ավելի շատ, որ ժամանակ ավելի քիչ երևի, որովհետև բոլորովին չվախենալ անհնար է։ Օրինակ ամեն անգամ, երբ մենք գալիս ենք ուղիղ եթերի եւ մտնում ենք ուղիղ եթեր, այնպես չի, որ մենք չենք վախենում, չէ, վախը բնականաբար կա, այո, բայց դա մենք հասցրել ենք մինիմալի, եւ այստեղ նաեւ գալիս ենք դեպի Թատերական ինստիտուտի կրթությունը, եթե դու չես վախենում, ուրեմն պատասխանատու չես որևէ երևույթի հանդեպ, այն գործի, որը որ դու անում ես։ Սրա մեջ կա հոգեբանական ճշմարտություն, թե ոչ։ Պատասխանատու չես։ Այո, եթե չես վախենում, ասենք բեմ մտնելուց առաջ, եթե չես անհանգստանում, չես վախենում, ուրեմն միևնույն է քեզ համար։ Չեմ կարծում, որ միևնույն է, ամեն դեպքում մեր մարմինը տալիս է դրա արձագանքը, ցանկացած թեկուս լավ առիթ, նման իրավիճակներ ստրեսային է մեր օրգանիզմի համար։ Ամեն դեպքում մենք այստեղ կրկին պետք է ներկայացնենք, հա, մարդկանց եւ նաեւ այն մարդկանց, ովքեր չեն հուզվում, որ հնարավոր չէ։ Այսինքն, տեսեք, նման դեպքերում ինչ է տեղ ունենում այդ ստրեսային տվյալ իրավիճակում, մեր օրգանիզմի վրա է դա ազդում, ինչպես, ասենք, կարող է ունենանք հենց այդ պահին գլխապտույտ, սրտխառնոց, հա, մարմնականի սրտխփոցներ, արագ շնչառություն, սա մենք կարևոր է, որ ներկայացնենք մարդկանց, հա, որ նման դեպքեր լինում են, որովհետև նրանք պետք է հասկանան, որ դա նորմալ է, այսինքն իրենք աննորմալ չեն, դա նորմալ է, բայց այլ թե մյուս մարդկանց մոտ դա չի երևում, ուրեմն նրանք լավ շտկել են դա։ Երկրորդը, դա կարող է ազդել նաև մեր իմացական գործընթացների վրա, այսինքն պահի տակ կարող է կորել հիշողությունը, մոռանանք, այո, ուշադրության կորուստ լինի։ Հաջորդը կարող է ազդել էմոցիաների վրա, այսինքն մենք գրգռվում ենք, ավելի հուզական ենք դառնում, եւ բնականաբար վարքի, այսինքն կարող է լինել ոտքով հարվածներ կամ եղունգները կրծեն կամ բղավեն, այսինքն սա միևնույնը լինում է, եւ թե մարդը արդեն ինչքան է ժամանակ այդ իրեն շտկում եւ արդեն բեմ դուրս գալուց։ Այո, այսինքն արդեն ամեն անգամ բեմ դուրս գալուց շտկվում է եւ մի գուցե մարդը դուրս գա եւ այնպիսի տպավորություն լինի մյուսների համար, որ նա չի հուզվում։ Բայց ժամանակի ընթացքում, չէ՞, որ մենք շտկում ենք մեզ, մենք կոփում ենք մեզ, բայց կան շատ մարդիկ, որոնց համար իրոք դա շատ դժվար է, եւ փորձում ենք նրանց օգնել,
Այսինքն, երբ որ գալիս են կրկին նման հարցով, մենք չենք ընկնում հենց ախտանիշի հետևից, հա, այստեղ շատ սխալ է ախտանիշի հետևից ընկնել, որպեսզի օգնենք, որովհետև դրա տակ կարող են լինել լրիվ ուրիշ խնդիրներ։ Բայց քանի որ երբեմն մարդիկ գալիս են, հա, եւ օր չի լինում, ժամանակ չի լինում, եւ մենք պետք է նրանց օգնենք հաղթահարել, արագ հաղթահարել, կան շատ լավ տեխնիկաներ, որ մենք կարող ենք ցույց տալ, ես կարող եմ նաեւ նշել։ Օրինակ շատ հետաքրքիր է, շատ մարդիկ են դիմում ձեզ այդ խնդրով, այդ հարցով։ Շատ թե քիչ չեմ կարող ասել, բայց դիմում են, այս հենց շատ մասնագետներ էլ կան, որ ուզում են, ասենք, իջով տրեյնինգներ, սեմինարներ անել, բայց ունեն, հա, այդ վախը հարության առջև ելույթ ունենալու։ Դուք անցկացնում եք տրեյնինգներ, սեմինարներ։ Նոր եմ սկսել անցկացնել, որովհետև զգացի, որ շատ կարևոր թեմա է, որպեսզի կարողանանք օգնել մարդկանց։ Եվ այսինքն կարևոր է նաև այստեղ հենց կեցվածքն էլ, հա, երբ որ դու ուղիղ պետք է նստես, դա էլ են կապում, հա, մասնագետները, երբ որ դու կծկվում ես, արդեն դու դառնում ես անինքնավստահ, ընդունում ես։ Եվ հետո ձերքերի դիրքը փակես, բացես, ինչ ես։ Եկեք զրույցը մի քիչ ուրիշ տեղ տանենք, նաև հանրության առջև ոչ թե խոսելու վախը, այլ հանրության առջև ներկայանալու վախը։ Ես շատ վիդեոներ տեսել եմ կրոնական կազմակերպությունների ժամանակ, որտեղ գալիս կանգնում են հենց ստադիոնի առջև, մի աղջիկ է հենց խեղճ կանգնած, ասում է Հիսուսի նոր, սենց աղջիկը սկսում է սենց թփրտալ եւ ընկնել գետին։ Սա ի՞նչ է, պաշտպանողական ռեակցիա է, որ հանկարծ 10000 մարդից նայում է, ես եթե սենց կանգնեմ, բոլորը ինձ կասեն, «Այ, տեսար, նա բժշկող մարդ է, բժշկեց ոչի բան չեղավ, ամոթ քես»։ Թե նա ընկնում է այդ էֆորիայի մեջ, որ հանկարծ այդ 10000 մարդու քննադատության տակ չընկնի։ Նկատել եմ էլի տենց ինչ որ բան կա։ Հա, տեսակ ձեր դուք այնպեսի հարց եք տալիս, որ ես հստակ չեմ կարող պատասխանել, որովհետև ես չգիտեմ, թե տվյալ մարդը, տվյալ իրավիճակում ինչ է մտածում։ Հիմնական մասը այդ վախը գալիս է նաև դրանից, որ այդքան մարդ ինձ նայում են, նույնքեր նաև կրկեսում շոուների ժամանակ, երբ որ ինչ որ մի հիպնոզական վիճակ լինում է եւ նա չի ենթարկվում կամ ենթարկվում է, նաև վախենում է այդ ներկա, չգիտեմ, 500 մարդու քննադատությունից կամ աչքից, որտեվ նայեցին, մեկի մոտ ստացվեց, մեկի մոտ չստացվեց, եթե ինձ մոտ չստացվեց, երևի թե ամոթ է, ավելավել այս քննը իբր ստացվել է ինձ մոտ։ Կա տենց բան, թե չէ։ Այսինքն ամբողջը կարող է ազդել տվյալ մարդու վրա, ենթագիտակցորեն, թե ոչ։ Իհարկե կարող է ազդել, բայց տեսեք, ես ձեզ կարող եմ այստեղ մի հետաքրքիր էֆեկտի մասին էլ խոսել, հա, Prattfall effect-ն է, այսինքն եթե մենք անգամ թույլ ենք տալի որոշակի սխալներ հանրության առջև, մենք դառնում ենք ավելի ընդունելի, խարիզմատիկ, որովհետև դա այդպիսի էֆեկտ է հոգեբանական։ Շատերը չեն սիրում իդեալական մարդկանց, երբ նրանք ամեն ինչ կարքին են անում, տեղին են անում եւ ընդհանրապես կսկսում են քննադատել, որ դա ցանցիկներին երբեք էլ ոչ ոք չի սիրել։ Չի սիրել։ Օրինակ ինձանից զզվում են մեր դասարանցիները։ Լավ է, սովորում։ Դուք արդյոք ասացիք, որ դու գերազանցիկ ես եղել։ Եղել, այո, դա անցյալ ժամանակում էր, հետո հասկացա, որ գերազանցիկ լինելը լավ չէ, սկսեցի վարձալ։ Չէ, կատակի մարդ։ Տեսակ հենց այս հոգեբանական էֆեկտն էլ է ցույց տալի, որ այո, երբեմն թե անգամ փոքրիկ սխալները կարող են քեզ դարձնել ընդունելի մարդիկ, սկսեն քեզ ավելի շատ սիրել դրա համար։ Այստեղ հիմնական ախտորոշումը եւ բուժումը նաեւ դիալոգն է, չէ՞, որ հավաքվեն, ասեն, օրինակ ես պիտի գնա ելույթ ունենա, չկարողացա։ Եվ այստեղ ամեն մեկը իր փորձով կիսվում է եւ դա նրանց ավելի թեթեւ է ստացում եւ համեմատականի մեջ դնելով կոպիտ ասած իր ցավը, ասում է, չէ, իքո մոտ ավելի լուրջ է, ես ինչի՞ սենց բան չարեցի։ Կա տենց ինչ որ մեթոդ ցավը բուժելու։ Այստեղ չենք ասում բուժել։ Նու, չակերտավոր ասված բուժել։ Մենք հոգեբանական տերմինալոգիան ափսոս հոգեբան չդարձա, չէ՞, ձեռագիրը սիրուն է։ Տեսեք, խումբը շատ մեծ ազդեցություն է ունենում մեզ վրա, շատ հրաշալի է, երբ որ խմբով աշխատանք են տանում, մեկը մյուսի վրա շատ մեծ ազդեցություն է թողում, այսինքն երբ որ դու աշխատում ես անհատական, դա լրիվ ուրիշ ազդեցություն է, բայց խմբային այո կա նման բան, երբ որ խումբը շատ մեծ ազդեցություն է թողնում եւ մարդիկ մեկը մյուսին լսելով հասկանում են, որ իրենք մենակ չեն։ Այսինքն մոտիվացնում է նաև մյուսի պատմությունը, թե նա ինչպես է հաղթահարել տվյալ խնդիրը։ Օրինակ շատ ու շատ սկսնակ հաղորդավարների, թեկուս եւ մեզպես մարդկանց համար, ի՞նչ հետաքրքիր ու այտենց այդպես կարճ լայֆ հաքեր, խորհուրդներ կարող եք տալ ձեր կողմից, որպեսզի հիմա մեզ լսեն։ Ինչ անել, որ լավ լինի, այո, ի՞նչ անել, որ առաջին օրը լավ լինի։ Շատ լավ, ուրեմն այսպիսի մի հետաքրքիր բան, արժե զրկում ենք այն ամենը, ինչ տեղի պետք է ունենա, այսինքն եթե մի բանը մեր համար շատ կարևոր է, մենք լարվում ենք ավելի, հա, լարվում ենք։ Ես հիշում եմ, ես նենց էր լարվել, նենց էր լարվել, որ ինձ էլ էր լարում արդեն, որ միտեղ որ կպտենք, ցենց կայծ կլիներ արդեն։ Լուրջ։ Կատակի մամ։
Այսինքն մտովի մենք փորձում ենք արժե զրկել այն իրադարձությունը, որ պետք է լինի։ Երկրորդը կան հատուկ շատ լավ շնչառական վարժություններ, որ շատ օգնում է մասնագետները։ Ահա։ Մասնագետները նույնպես բացատրում են, որ շնչառությունը շատ մեծ օգնում է, հա, մեզ մտածելու վրա, եւ ես ինքս օգտագործում եմ շնչառական կվադրատ է կոչվում, քառակուսի, երբ որ դու շնչում ես, պահում ես մինչև 4-ը, արտաշնչում ես կրկին հաշվելով մինչև 4-ը, եւ չէ, սխալ ասացի, տեսեք, շնչում ես, պահում ես մինչև 4-ը, շնչելու, այսինքն շնչելու ընթացքում մենք մինչև 4-ը հաշվում ենք, հետո մինչև արտաշնչելը կրկին մինչև 4-ը եւ արտաշնչում ենք մինչև 4-ը կրկին, երբ որ պետք է շնչենք, հաշվում ենք մինչև 4-ը, սա կրկին շատ լավ օգնում է։ Հաջորդ կրկին մինչև եթեր մտնելը դուք կարող եք հիշել որևէ լավ իրադարձություն ձեր կյանքի, երբ որ դուք այդ ժամանակ ձեզ զգացել եք ինքնավստահ, երբ որ դուք հզոր եք եղել այդ ժամանակ, դուք հիշում եք այդ ամենը, չէ՞։ ասոցիացիաներով, այդ հույզերով դուք գալիս եք եթեր։ Եվ պետք է հիշենք, որ հումորը ամենալավ պաշտպանական մեխանիզմներից մեկն է։ Մենք իհարկե կարող ենք թույլ տալ նաև հումոր եւ շտկել իրավիճակը, եւ այսպիսի մի լավ լայֆ-հակ, ինչպես ասում եք, կրկին, եթե մենք սկզբում նշում ենք, հա, ներերություն ենք խնդրում, որ մի գուցե ես սխալվեմ, այլ ինձ չդատեք, մարդիկ ավելի բարեհամբույր են, բարենկատ են դառնում։ Այո, ես ամեն անգամ տենց ասում եմ։ Սկսելուց առաջ ասում եմ։ Մի գուցե սրելի խոնար, ինձ թվում է դուք այդ բոլորը գիր առել եք եւ դրա համար հրաշալի զրույց ունեցանք մենք, առանց շփոթվելու, առանց խառնվելու, միանվագ ինքնահոս, հավասարակշռված, ինչպես ասում են, շնորհակալություն ձեզ։ Ձեզ նույնպես։ Այստեղ լինելու համար դրսում շոկ է, սա լրիվ առանձին հոգեբանական ստրես է իհարկե, շոկը տանելը կամ չտանելը, բայց այդ ամենը թողնենք հաջորդ անգամ։ Ասենք շնորհակալություն ձեզ, իսկ մենք գնանք գովազդի, որից հետո գանք եւ սիրով գեղեցիկ փակենք մեր եթերը, մնացեք մեզ հետ։ Royal Yerevan ռեստորանային համալիր։ Գեղեցիկ եւ շքեղ ինտերիեր, անզուգական խոհանոց, երժամանակակից լուսային եւ ձայնային էֆեկտներով հագեցած բարձրաճաշակ սրահներ, որտեղ ձեր ծննդյան եւ կնունքի նշանադրության եւ հարսանյաց հանդեսները, ինչպես նաեւ այլ միջոցառումներն ու հանդիսությունները կուղեկցվեն բարձրակարգ սպասարկմամբ։ Նրբաճաշակ ոճով ձևավորված բացօթյա ամառային տաղավարում